Հանդիմությունը ասում եք քանի դեռ իշխանությունը չի գնացել, գերիները չեն վերադառնա, իշխանությունից էլ հակառակն են ասում, քանի դեռ երկրում անկայունությունը գերիների վերադարձ հնարավոր չի լինի։ Այս դեպքում ինչպես եք պատկերացնում գերիների վերադարձի հարցը։ Անկեղծ ասած, որևէ ձև չի շարքի գերիների վերադարձի հարցը իշխանության փոփոխության հետ։ Այլ բանա, որ այո, մեզ պետք է բանակցող, լեգիտիմ բանակցող, չպարտված բանակցող, որը կարողանա այդ խնդիրները բարձրաձայնել, բայց կարծում եմ չի կարելի կապել դա իշխանապողության հետ։ Ես կարծում եմ, որ գերիների վերադարձի գործում մեծ դեր ունի Ռուսաստանի Դաշնությունը։ Ինչու՞, որովհետև Ռուսաստանի Դաշնությունն է, որը որ միջնորդել է հայտարարության այս փաստաթղթի ստորագրումը, եւ այս պահին Ռուսաստանի Դաշնությունն է, որ հետևում է, թե որ կետը երբ իրականացվի։ Օրինակ, եթե մենք դեկտեմբերի 1-ին դուրս չգանք, այ ռուսական զորքն այնտեղ, որ ասում է, այդուք էստեղ պետքա կանգնեք, նրանք են կոմ պետքա գնան, հա։ Այդ ժամկետներին հետևում է ռուսական զորքը, եւ ռուսական կողմը։ Եվ հետեւաբար ին պահանջը այն է եղել, որ նաև հետևեք գերիների վերադարձին, եւ այդ պահանջով դիմել եմ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին, եւ մյուս կողմից նաև, քանի որ մենք լուրեր ունենք, որ հնարավոր է, որ այդ հաղթական շքերթի ժամանակ Ադրբեջանում, որը նախատեսվում է, մեր գերիներին քայլեցնեն, նաև մեր տեխնիկայի հետ, հա, տեխնիկան երևի թե կօգտագործեն, ցույց կտան, որ ինչեր ենք, ինչ տրաֆեի ենք բերել եւ այլն եւ այլն, բայց գերիների քայլեցնելու հետ կապված ես նաեւ ներկայացրել եմ, որ Ժնևյան կոնվենցիաներով դարձելված է, Ադրբեջանը հանդիսանում է կոնվենցիաների կողմ, եւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարությունից եւ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարությունից եւ Կարմիր Խաչի արդեն որոշակի ուղերձներ են գնացել Ադրբեջան, առայն որ իրենք իրավունք չունեն օգտագործել։ Եվ ես առումով եմ ես ասում, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ հանկարծ դա տեղի չունենա, այս մեկ։ Երկրորդը, միակ մարմինը Եվրոպայի խորհրդի մարմինն է, խոշտանգումների կանխարգելման կոմիտեն, որը կարող է մուտք գործել քրեակատարողական հիմնարկներ։ Բանտեր, փակ վայրեր, զինվորական այդ, ասենք, այդ դիզբադ, եթե անգամ լինի, հա, դա CPT-ն է, խոշտանգումների կանխարգելման կոմիտեն։ Մենք դիմել ենք CPT-ին եւ պահանջել ենք ad hoc visit, դա նշանակում է չպլանավորված այց իրականացնել, որը հնարավորություն կտա հայտնաբերել բանտերում գտնվող, պահվող հայ ռազմագերիներին, նաեւ քաղաքացիական անձանց մասին տեղեկություններ ունենք։ Դա նախ կփրկի նրանց կյանքերը, այս մեկ, այսինքն խոշտանգումների ձեռք կպա։ Եվ երկրորդը, կհաստատվի, թե քանի մարդ կա, որովհետև Կարմիր Խաչի տվյալները մի տվյալներ են։ Եվրոպական դատարանով հաստատված տվյալները մեկ այլ տվյալներ են, այսինքն բոլորի տվյալները տարբեր գերիների հետ կապված հայկական կողմի։ Եվ դրա համար նաև սա լուրջ քայլ կարող լինել, եթե CPT-ին ad hoc visit կազմակերպի, ինչը որ ես պահանջել եմ որպես Եվրոպայի խորհրդի իրավական հարցերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ։ Նաև այլ քայլեր են կանոն ամենօրյա ռեժիմով, օրինակ առաջարկել ենք, որ Երակոմ հանձնաժողով ստեղծվի հայկական կողմից, Ադրբեջանի կողմից եւ Ռուսաստանի կողմից։ Ադրբեջանական ներկայացուցի ես Երակոմ գան մտնեն մեր բանտեր, տեսնեն իրենց գերիները ոնց են, ուր են, քանի հոգի են, մեր ներկայացուցիչով ռուս ներկայացուցի հետ գնան ադրբեջանական բանտեր, տեսնեն գերիները որտեղ են, ուր են, ոնց են, քանի հոգի են։ Էս էլ ենք մենք առաջարկել Արտակ Զեյնալյանի հետ միասին քննարկելով այս գաղափարին եկանք, որտեղ Զեյնալյանը Եվրոպական դատարանում գերիների հետ կապված այդ անհատական գանգատներով է զբաղված։ Երակոմ հայտարարության մեջ ժամկետներ կան տարածքային առումով, սակայն գերիների պահող ոչ մի ժամկետ չի նշվում, արդյոք սա բացթողում եք համարում։ Այո, դա բացթողում եմ համարում, բայց դա էլ չի նշանակում, որ կարելի է ռազմագերիներին անորոշ ժամանակով պահել, վերջինաշով այդ կետը կա փոխանակում, չէ՞։ Հիմա հետեւաբար այդ կետը պետք է իրացնել։ Հիմա մենք Ռուսաստանի Դաշնությունից ինչ ենք պահանջում, ասում ենք, դուք որպես երաշխավորը այս հայտարարության իրագործման, իրացման, նաև պահանջեք այն կողմից, որ դա իրականացվի, եւ ես կարծում եմ քայլեր արվելու են եւ արվում են նաև ռուսական կողմից։ Պարոն Մարուկյան, ձեր դիմումը Ռուսաստանի Դաշնության նախագահին արդյոք արդեն պատասխան արձագանք եղել է թե ոչ, եւ մյուս կողմից արդեն 21 օր անցել է եւ տեսնում ենք, որ գերիների անհայտ կորածների ծնողները անընդհատ կառավարություն, Ռուսաստանի դեսպանատուն, ՊՆ տարբեր տեղեր են գնում։ Ըստ էության ես չեմ բավարարում այս պատասխանները։ Ընդհանուր առմամբ ինչ եք կարծում, ինչու այսքան ձգձգվեց, հետաձգվեց, արդյոք կառավարությունը նույն կարող էր այլ քայլեր ժամանակին իրականացնել եւ 21 օր անց դեռևս այս խնդիրը արդա չլիներ։ Գիտեք, ես կարծում եմ, այո, բազմաթիվ քայլեր կարող է իրականացնել կառավարությունը, այսօր էլ կարող է։ Դա իրականացնում է, թե ոչ, ես չեմ տեսնում, որովհետև այդ տեղեկությունը հրապարակային չկա, եւ մարդիկ, մեր զինվորների ծնողները, հարազատները
ուղղակի անորոշությունից գժվում են այդ մարդիկ։ Պարզա որ չգիտեն ինչ անեն, հիմա գնում են Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ, ասեն կառավարության մոտ, հետո գնում են Կարմիր Խաչի մոտ, հա։ Դա պարզա, բայց քանի որ իրանց այդ անորոշության մեջ են պահում եւ չեն ասում ինչ քայլեր են ձեռնարկվում, մարդիկ այդ վիճակից դուրս չեն գալու։ Եվ հետեւաբար պետք է ավելի պրոակտիվ լինել այս առումով, որովհետեւ տեսեք հայկական կողմը իսկ տանձնած պարտավորությունները ժամացույցի ճշգրտությամբ կատարում է։ Հիմա մնում է այն մյուս կողմից պահանջել, որ իրենք էլ իրենց պարտավորությունները կատարեն։ Հիմա հետարքիրը, օրինակ, մենք տեղեկություն չունենք Ադրբեջանի, ինչ է ասում։ Ասում է գերիներին չենք տալիս, ասում է գերիներին 10 օրից կտանք, ասում է քանի գերի կա։ Ես ձեզ անկեղծ ասեմ, մենք դա այս պահին տեղեկություն չունենք, թե իրանք քանի գերի են հաստատել ընդունել։ Մենք գիտենք, որ շատ են։ Նախնական ենք 6% հաստատ։ Դե ես դե դա եմ ասում, եվրոպական դատարանով հաստատված թվերը շատ փոքր թվեր է։ Կարմիր Խաչի թվերը մի քիչ մեծ է եվրոպական դատարանի թվերից, ես չասեմ թվերը, բայց այլ խողովակով թվեր դեռ մենք չունենք հաստատված։ Եվ ես առումով եմ ասում, որ պրոակտիվ եւ արագ քայլեր են պետք ձեռնարկել։ Պարոն Մարուկյան, վստահաբար ընթերցել եք Նիկոլ Փաշինյանի վերջին գրառումները, կարծես մեղավորները փնտրում կատարվածի համար, ինչպես է գնահատում։ Ամենայն անկեղծությամբ չեմ ընթերցել, արձագանքներ եմ տեսել։ Ես կարծում եմ, որ դրա փոխարեն, օրինակ, հոդվածներ գրելու եւ արթանալու փոխարեն, օրինակ, հենց հիմա մեր զինվորները զորանոցներ չունեն, գիտեք ինչ պայմաններով են քնում արթնանում, արագ պետքա օրինակ դաշտային վրանային զորանոցներ հիմնել, դա թանկ հաճույք չի, պաշտպանության նախարարությունը պետական գնումներով շատ արագ կարող է դա կազմակերպել եւ շատ լավ պայմաններ ապահովել զինվորների համար, որը զորանոցային պայմաններից ցածր մակարդակ է, բայց այն մակարդակի չի, ինչ մակարդակում իրանք կան։ Ես երեք կոչ եմ արել, որ այդ հոդվածներ գրելու արթանալու փոխարեն աշխատեք, գործ արեք, մի բան արեք, որովհետեւ զինվորների ծնողները կառավարության առաջ ասում են զինվորներին հետ բերեք։ Հարց է տալի, ինչու ասում է մեկը հազում է, մեկը հիվանդա, պայման չկա, այս այնա։ Պարզա զորանոցները չկան, զորանոցները պայթեցվել են, հիմա այդ մարդիկ որտեղ որ տեղակայված են, դաշտային պայմաններ, անտառային պայմաններում են տեղակայված։ Բայց այդ պայմաններում էլ կարելի է նորմալ ձեռնարկ ունենալ։ Ես նկարները հրապարակել, թե ինչ կարելի է անել։ Ռուսական կողմը այսօր հրապարակել է իրենց դաշտային հոսպիտալի, տեսեք, գրեթե նույն պայմաններն է։ Այդ բարդ բան չի էլի գնում կատարել, արագ տանել, արագ այդ վրանային ճամբարները, որ դուք տեսնում եք, դրանք մոտավորապես, եթե չեմ սխալվում, ստանդարտով մի քանի ժամվա մեջ կազմակերպող բաները արագ գալիս են, միանգամից բացվում են արագ մի քանի ժամվա մեջ։ Հիմա ինչ բարդ էր, ասենք, արդեն 10-ը քանի օր է պատերազմը ավարտվել, գիտենք ձմեռ գալիս, գիտենք ցուրտ է, գիտենք կորոնավիրուսի վարակը ընկած է մեջները, ասենք ինչ դժվար է արագ այս խնդիրը կարգավորել, ասենք հոդվածներ գրելու ժամանակն է, ու պարզա որ փող է կամ ամեն ինչ է կա հաշիվների վրա, դժվար է արագ այդ գնումը անել, դա էլ ընդդիմությունը գնանի։ Ինձ մարդիկ գրում են, ասում են, վարչապետից եք պահանջում, դու կարեք, Ժորժ ջան, մեր ժողովուրդը միինչեվ չսովորի ումից ինչ պահանջի, մենք պետություն չենք դառնալու։ Դա նույնն է, որ ասենք մեկի գազը անջատեն, գնա ջրմուխ, ջրային պետական կոմիտե, ասի գազը անջատել են։ Այսինքն ընդդիմությունը չի կարող վրանային ճամբարներ բանանել, նախաձեռնել, դա պետական հատուկ ընթացք, որ մեկը գնա առնի բերել, սահմանը չի կարող անցկացնել։ Պետք է մեր ժողովուրդն է մի քիչ հասկանա էլի ումից ինչ ա ուզում, փոխանակ վարչապետից պահանջեն աշխատի։ Մեկ ինձ գրել, ասում է, ինչի՞ չեք դուք այդ բանը, այդ վրաններն առնում, տանեք, դնեք այնտեղ։ Մեծ սիրով կանեի, եթե նման հնարավորություններ լինել, բայց ես պետական գործառույթներ չեմ կարող իրագործել, քանայն ինչ որ սահմանադրությամբ նշված է ազգային ժողովի պատգամավորի գործառույթներում։ Վերջին աշխով ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի, թե չէ։ Հա պարզա հիմա իշխանությունն էլ ասում է, որ պատերազմ պարտվել ենք, չգիտեմ, ընդդիմությունն է մեղավոր, նախկին նախագաներն են մեղավոր, ես իմովա սախ մեղավոր եմ, բաց ինքը։ Ուզում եմ հասկանալ, բայց ասենք, բարս մի գլխավոր գերագույն հրամանատար, բայց այդ ով էր։ Կարող է մենք ենք եղել, չենք իմացել կրվի ժամանակ։ Կամ կարող է պաշտպանության նախարարը, մեր ֆրակցիայից ինչ-որ մեկնա, չգիտենք, ումից պահանջենք։ Ես այս աբսուրդներից պետք է ամենք դուրս գանք, թե չէ։